Ողջույն։ Ողջույն։ Մարտի վերջի օրը։ 31-ը։ Այո։ Գայ արձանի մոտ ենք։ 10-ը ապրիլից սպասենք անակնկալներ ու վերջանա։ Էդ ի՞նչն է, պարավի գործով։ Պարավի ուլերը, այո։ Ժամը 10:03։ Կանիշն էր անա էդ։ Ժամը չեմ նայել։ 17:18 աստիճանը ասեմ։ Ստեղ վերանորոգել են Անահիտը, ինչ որ լիքը դեֆեկտներ քթավ, շատ դժգոհ է։ Մետնայես ո՞նց են արել։ Ինչ Անահիտ ջան։ Եը։ Խայտարակություն։ Կարող է գիտես մատանուքը։ Ջարդած, կոտրտած։ Հա, այդ իրան ստանը հաստատ տենց չէին անի։ Այդ կա իհարկե։ Բայց դե լավ է։ Ваша գիտես ինչա, ճիշտը Ֆասկատալ խոր է, էլի։ Սենց սուր սա շատ արագել կկոտրվի մնացած, կմշերվի։ Կկոտրվի, բա փոքր երեխին հանգարձ Աստված ջան են դրում։ Էդ գիտես էլ ինչ վտանգավոր է։ Մի հատ տենց բան է պետք առաջարկել, ասենք մասնագետը գոստի նման բան մշակի, որ տենց թե չէ ամեն արհեստավոր գալի իր խելքով։ Սա բացարձակ սխալ է այս առանց ֆասկաների։ Հիմիկվա սախը բաները, ոնց ասիր, մաստերա, ոնց էլ հայերեն։ Վարպետները։ Վարպետները իրանց մասնագետ են սկսել զգալ։ Չէ, հա, այդ մասնագետ ինժեներներ են պետք, կոնկրետ ասենք քարի գծով։ Ես մի անգամ առաջարկեցի, ճիշտ ասած, շինարարների միության նախագահին, ասեց Արմեն ջան, հլը շուտ է, այնքան պրոբլեմ կա, ասում է, որ դրա վախտը չի, թող շուտ սարքեն։ Ունես որ հերթով են պրոբլեմները լուծվում, ամեն ինչ կլնի, Գայի պողոտա։ Այսօր իմացանք, որ ուսուցիչների աշխատավարձն է նոյեմբերից, բարձրանալու նրանք, ովքեր ատեստավորում են անցել։ Հա, 30-ից 50% ասես, չէ։ Շատ հաճելի է։ Բայց ես ինձ ուրախ եմ, որ գոնե իսկականից մասնագետներ կլինեն, թե էլի մի բան կգտնեն։ Կարո՞ղ է հետ գնաս դպրոցան հետ։ Չի, այն դեր կոտաս։ Իսկ մտքովս էլ չէր անցնում։ Պապերը չեն էլ ընդունի, տարիքում ավտարը։ Շատ լավ եղանակ է։ Աբսոլյուտն չեմ ափսոսում։ Այնտեղ տեսակավորում ենք աղբը։ Դե գնանք։ Մենք այսօր առևտուրը ավարտեցինք, տրամադրված ենք մի հատ Մատենադարանի կողմը գնանք։ Հա, դենց է մեր պլանները, ես էլ իմ։ Գիտես, նույնիսկ կարելի է մի հատ այն կամերային թատրոնի բակը մտնել, տենանք ոնց է տղեկի գործերը։ Ինձ թվում է դիմացի բակն է պետք մտնել։ Հա, դիմացին է։ Դեն նախագահի մոտ որ նկարում էինք, այնտեղից մի քիչ ցույց տվեցինք, բայց այտենց ճիշտ է, շենք մտել, բայց շատ հաճելի է ասեմ, չնայած բոլոր դեֆեկտների, նայեք ինչ լավ է, մաքուր, հարթ, խոսքով խելքի եկավ։ Հա, լույսերը այն բաների նման փակել է սելոֆանի մեջ։ Դե բացումը կարծում եմ չի եղել։ Ես ամբողջ ես բարիլիեֆը ցույց ես տվել։ Ինչ կաս դեր ցույց տալու։ Մեր բարիլիեֆը, մեր հայ ժողովրդի հերոսությունը։ Շատ եմ ցույց տվել այդ։ Ես չեմ իշի։ Բայց ես կարծում ես հայ ժողովուրդն է, ես կարմիր աստղով գլխակներ են։ Բայ։ Դե որ այդքան ուզում ես մանրամասն, արի ես ցույց տամ։ Այդ գրած է, ճիշտ է։ Էսա ժողովրդական նկարիչ, անա այդ կարդա, ես մոնիտորի մեջ բան չեմ տենում։ Ինչա, քանդակագործ Սուրեն Նազարյանի Սևան Պուրակ։ Եա, մոլոդեց, այդ Սևանը ոնց կարդացիր, այս խուճուճ գրած է։ Հա, գնացինք Սևան։ Բայց քանի որ ես Գայի արձանն է, ես ենթադրում եմ, որ ես նույնիսկ այդ կարմիր աստղի գլխարկներով շատ-շատ մեր հայ ժողովրդի մասնակիցներ կան։ Ես անկեղծ ասած կարգին չգիտեմ էլ Գայով, հա, գիտեմ Հայկ Բժիշկյանն է իսկականը, բայց կարող են շուր Շորսի բանի նման մարդ է ինչ-որ, էլի։ Չգիտեմ, թե Հայաստանում ակրվե, թե Ռուսաստանում, էդ էլ չգիտեմ։
Գնացինք։ Գնացինք։ Ես ինչ որ ահավոր քանակի մեքենա է, մատենադարան մտնելն է։ Չեմ հասկանում, ես ինչա։ Արդեն պրոբլեմ։ Բայց այդտեղ որտեղ ենք կանգնելու, որ բակերը նկարենք։ Մենք էլ ուզում ենք բակերը նկարենք։ Այնտեղ հենց տեղ կար։ Երկրորդ շարքում։ Դու իսկական երևանցի վարորդ ես, Անետ։ Թեորիտիկական, ոնց են ասում, թեորիտիկ։ Թեորապես։ Թեորապես, հաց, ոնց որ դա ճիշտ ասեցի։ Հա, այսինքն անընդհատ ինձ գցում ես բարային քյալակների մեջ։ Այն բակը կարելի է, ուզում եմ տենամ։ Վերջի անգամ են միտինգների վախտ եմ եղել, Սովետը քանդող միտինգները։ Հա, մի անգամ էլ ես էի ձեր հետ, ինչու մեկը տեղ ծանոթ էր, չէ՞, բնակարանը։ Ծանոթ ունենալով ոնց որ լատարեայով շահ ես։ Այո, չէ, ստեղ ազատ է տեղ կա կանգնելու։ Իմ սիրած վայրը, շատ եմ սիրում Մատենադարանը։ Մի հատ ջուր խմենք, չէ՞։ Ես ինչ սուպեր խցանում աստեղ անա, այդ կատենց գնանք։ Չէ դե, ես մասը միշտ էլ խցանում էր նորություն, հա, էլ ինչ հավես խոտը։ Ինդեր, չէ։ Ասենց, ծավոք տեսանք վարդերը դեր, ընդեղ հիշում եք վարդեր էին։ Հա։ Դեր չեն ծաղկել։ Ինդեր, հետո նոր կորպուսի մոտ։ Անցար աշակերտներ են, հա, դուրս գալի։ Մենք ասինք… Մենք նկարել ենք։ Մի անգամից պարզենք տուրիստների գործը ոնց է։ Արի բարձանանք այդ հարթակը, եկավ ջրի գործով։ Ջուր ես խմում։ Դե խմի, ես էլ քեզանից հետո կլնեմ։ Եկան, ուրախ, ուրախ, ծարաված, գիտելիքի ծարավը հագեցրեցին, հիմա ջրի ծարավը։ Մենք Մատենադարանը հիշում ես, ում համար էինք նկարի, Արմեն։ Չէ, ում համար էինք նկարի։ Յոթեր Պետրոսյանի։ Հա։ Հաղթել էր, այո։ Երեխեք, հետաքրքիր ես Մատենադարանում։ Այո, շատ։ Հա։ Այո։ Քեզ ինչը տպավորվեց, ինչը հիշում ես։ Մշոջ առանտիրը։ Հաջան։ Մշոջ առանտիրը։ Մշոջ առանտիրը։ Դա ամենամեծ գիրքը։ Այո, ամենամեծ գիրքը։ Երբ փոքրիկ ամենափոքրից։ Ես գրացի, այո, ամենափոքրը։ Տոնացից։ Իսկ գիտեք որ Մշոջ առանտիրին արձան կա քաղաքում Երևանում։ Այո։ Որտեղ է, կարաս ասես։ Երևանը ճիշտ է։ Երեխեք, դուք որ դպրոցից եք։ Չորրորդ B դասարան Արարատ գյուղից։ Արարատ գյուղից եք։ Այո, ինչ լավ է։ Էս հայերենի դասատունա բերեց ես։ Այո, այո։ Մեկել շրջակայ։ Մեկել ինչ։ Շրջակայ։ Շրջակայի դասատուն։ Շրջակա ինչ է նշանակում։ Այդ նոր Արարատկա է, ես չեմ անցել շրջակա։ Դե քիմիա։ Աշխարհի մասին։ Աշխարհագրություն։ Հենց հենց է կոչվում շրջակա։ Կարող ես շրջակա մթնոլորտ, թե ինչ որ տես մի բան, չէ՞ շրջակա։ Այո, այո։ Դու գերազանցիկ ես աչքիս։ Հա, ես էլ այդ նույն բանն եմ ուզում ասել։ Բայց շատ բան գիտի։ Չէ՞։ Հա։ Դա քրքրասեր տղայա։ Դա քրքրասեր երեխեք են։ Դերմս ի՞նչ լավ երեխեք են։ Հա, Անայջան, կներես, ես քեզ ընդհատեցի Պյոտր Պետրոսյանի համար։ Ես ասեցի, որ Պյոտրը կոնկուրս էր շահել և մենք նրա համար եկանք։ Այո։ Վաղուց չի գրում, Պյոտր ջան, գրեք էլի։ Պյոտր, գրեք, ես կամ։ Այդքանը։
Ես ինչ աղմկոտ 24-ը։ Կցելու ենք YouTube, կարակ նայեք իմիջայլուց։ Անգլերեն տարերով կխպեք։ Երևան everyday, կհիշեք։ Անգլերեն անցնում եք։ Այո։ Ինչ է նշանակում Երևան everyday։ Երևան։ Հա։ Երևան շատ քիչ։ Չէ։ Every day, day ինչ է նշանակում day։ Օր day, օր ինչ։ Day, օր, հա։ Առավոտ every day։ Դե այսօրվա ամսաթվով կնայեք։ Գնացինք։ YouTube-ը բաղը։ Հա, երեխեքին այդքան հետաքրքրի երկար կենտրոնանալ մի թեմայի։ Ենով քցեց, միած սաղ ինչ որ քցել եք հավաքեք, շուտ։ Էս ինչ ցելոֆան է։ Էս ձերոնք քցեցին։ Ոչինչ, հավաքեք, հավաքեք, քցեք, ուր է աղբամանը։ Բնակավայրը, ամենը, վայրը։ Շուտ ճաբայ։ Հա, ավանջում ես հավաքես։ Հա, ես նայ դասատուները ահագին շատ են։ Ես ինչ լավ միջոց հարում եք արել երեխեքի համար։ Էքսկուրսիա, շատ գոհ էին, խոսացինք, շատ տպավորված են։ Դուք լսեցիք, որ աշխատավարձները բարձրացնելու են։ Մենք այսօր լսեցինք Facebook-ով։ Մենակ ատեստավորումից հետո, հա՞։ Այո, այո, ատեստավորումն էլ հաշված մարդիկ անցնեն։ Տղաներ դանստում եք։ Մի խոսքով նենց սպասելիքներ չունեք առանձնապես, հա՞։ Մենք առանց աշխատավարձի ենք աշխատելիքը սլականներ։ Ես տենում եմ։ Դե լավ, երեխեքը նկարվեն, չխանգարենք։ Լաչա։ Որեք դուք երեխեք։ Եկեք ես էլ մի հատ խմբակային նկարեմ, դուք վիդեոյի մեջ կտենաք ձեզ։ Այս են երեխեք են Արարատից։ Դեռ մեկ էլ լավն են։ Ոյե, ոյե, ուրա։ Օկեյում եմ 2-2-3։ Ինչու՞։ Հասերի կորդեր։ Թեգիչ սենատ։ Դե սկսենք բարձանալ։ Մանք վերև։ Եա, էլ են ջուր խմում։ Բա երեխեք են։ Երեխեքը ջուրը շատ են սիրում։ Էլ է տեսա, ցելոֆանը չհավաքեց ոչ մեկը։ Այնտեղ ափսոս։ Այն մի հոգի ոնց որ տուրիստ է։ Ինչ։ Մի հոգին տուրիստ է, ասում են, այն աղջիկը։ Ասում եմ վասվսում։ Կորավ ցելոֆանը։ Մեքենայի տակ կամին քշեց։ Հա։ Այո։ Ես են թթի ծառնա, որ հա, մի խոսքով վախտը գա։ Կարմիր էր անա այդ, չեմ հիշում։ Կարծեմ հա։ Ես էլ նոր մասնաշենքն է։ Արտուր Մեշյան։ Այո։ Հեղինակը։ Այստեղ էլ ահագին ծաղիկներ կային, բայց այստեղ չէ։ Այն խորքի մեջ մեծ վարդանոց է։ Դե ես այստեղից խորքի սկիզբը տենում եմ, քեզ չի երևում։ Հա՞։ Հա, բայեր, ես ասեմ, այստեղ եմ բարձացել։ Էս ի՞նչ է գրած։ Կառուցել է Մարկ Գրիգորյան։ Ճարտարապետ կառուցել է 1945-ից 1957 թվականները։ Հա, Մարկ Գրիգորյան, ինչքան լավ շենքերա կառուցել, չէ՞, մարդը։ Հա,
Ազգային ժողովի շենքը իմ ամենասիրված շենքն է քաղաքի։ Բայց քեզ ասեմ, հրապարակի ձեզ պրոպորցիան այդ գալերեայի շենքից սկսեց ոնց որ թե ես այն անգամ մտածում էի Բայց ինչ կարող էր այդտեղ կառուցվել, որ պրոպորցիա լիներ, Արմեն։ Այդ չգիտեմ։ Ինձ թվում է կամ ոչինչ, կամ էլ այդ շենքը սազում է։ Դե արդեն սովորել ենք։ Սաղ երիտասարդներ են։ Այո։ Այդ ասեկներին։ Հիշում ես, այդտեղ Պիտերից են երկու աղջկան տեսանք։ Հա, որ մյուս պաստոն մեր կոր հետո Պիտեր թռանք։ Այո, որ թռանք այդ չեմ հիշում, բայց որ հանդիպեցինք հիշում եմ։ Այս է խցանումը։ Սա խցանում չի, կարող ա ստայանկա են սարքել, ուսում չի։ Ստայանկա էլ կար, բայց խցանում էլ կա։ Ելավ։ Մենք հիչ նստենք ու գնանք հեր նստարանին, հա։ Տեստեղ ես ուզում նստենք։ Եստեղ։ Ասել պոլիտեխնիկի կորպուսներն են մեծ մասը։ Այս ուղությամբ են Մերսնիկյան գրադարանին մասնաշենքն է, սպիտակը, դե արձանները շատ մանրամասն ներկայացրել ենք, կարծում եմ կարիք չկա, իմիջերեց ասեմ հայեր, մատենադարան հեշտ կարակ գտնեք, Խփում եք անգլերեն տառերով մատենադարան, մինչև այդ Երևան Everyday ու ահագին վիդեոներ ա բերում։ Ներսնել ենք նկարել, այ Պետրոսյանի համար որ նկարեցինք, Պյոտրի համար չէ, այդ օրը ներսը նկարեցինք։ Զագարես ընդունում անայդ։ Գնացին երեխեքը։ Հա, այնտեղ ավտոբուսներ կար, ոտքով այնտեղից եկել են, էլի։ Այս ընց է տենում Մաշտոցը Կորյունին։ Աշխատանք ավարտվում, ահա, ոնց որ։ Անայդա, դու նստի մի հատ, ես գնամ հլա այն կողմը նայեմ գամ, էլի, մի քիչ հա։ Ես ուղությամբ, եղել ենք ատեղ, բայց մի հատ բան մտքովս անցավ, տենամ այն ճանապարհը ուր ա գնում, որոշ ինչ պրիստրոյկա են արի, հա, ներեղություն նաստրոյկա։ Այսինց կարեր են ստեղ։ Երեխեքը նկարվում են։ Այստեղից մի հատ դուրս գանք։ Այստեղից ինչ հետաքրքիր տեսք ունի, չէ՞։ Այս ճակատը լավն է շատ։ Չէ, տղաներին հարցրեցի, ասեցին տուպիկա, հոպար, այս նաստրոյկան է, հա, ստեղ։ Հանս, այդ բակն է ուզում մտնեինք, բայց կանգնելը պրոբլեմը, այս տղաները ասեցին, որ չկա։
ճանապարհ։ Նույնիսկ ասում է չեք կարա հետո պատտվելու տեղ չկա, որ հետ գաք։ Դես շակատ են հակարակ կողմից տեսել էինք, ճիշտ ասած։ Առաջ անգամ մենք է զարմացանք, ինչ հետաքրքիր տեսք ունի։ Դե գնանք են Անայդան ընդեղ նստածը։ Ուրեմն ջիվը արա կամ մոզես մեկ։ Ապագա վարդերը ես թփերի վրա կբացվեն։ Սենց ինչ խեղճտես կունեն որդ, ես չէ սպասի, որ դե հրաժեշտ տանք այսքան մասին հայերի հետ չէ։ Երեխեք ինչ լավ նստել են ընդեղ, չէ՞։ Ասենք դու էլ էր էլի նստած։ Դե նստենք, մեքենայով իջնենք։ Տեսնենք, կարանք կանգնենք ընդեղ։ Հա, հետո չեղավ կգնանք Մոսկովյան լիճ։ Այս շենքն էլ սենց է, ընդեղ մնաց մատնադրանը։ Ես կառույցը դες էսպես էլ մնացել է սարքված։ Այն ժամանակ էլ էր սենց։ Հա։ Շատ լուրջ բան են սարքում երևի։ Դե իջնենք։ Այս տիպի որ կանգնենք սրա նման ինչ կլինի որ։ Այն պրոբկան ենք մտնելու անհետ։ Ես մեքենայից վատ օրինակ վերցրեցինք։ Ստեղ սենց միամիտ դեմքով կանգնեցինք։ Ես Պոլիտեխնիկի մասնաշենքն է։ Առաջվա կոնսերվատորիայի։ Այո, կոնսերվատորիա էր մի վախտ։ Երկրաբանական, ես ինչ ա կատարվում, հլստեղի մեքենաները անայց։ Ստեղ սենց բան։ Ես հասկանում ինչ ա կատարվում։ Չկար, չէ՞։ Նոր ավտոկայան են, կայանատեղ են հնարել։ Պաստորին երեք շարք, հա՞, թե ես մասը բաց է մնացել։ Չէ, ես մասը ես բաց են թողել։ Մենք դրա համար որ եկանք չգիտեինք ոնց մտնենք, ստեղից մտանք այս մասից, բայց իրականը պետք էր այնտեղից, հա՞, ոնց որ թե այս մեքենան էլ տեղ ազատվեց կանգնելու։ Դե մտնենք ես բակը, ես նախագահի նախկին նստավայրը, հիմա ուրիշ հիմնարկեր։ Մեկա ինչքան նկարեցինք, գրածը չհիշեցինք, նենց որ էլ իմաստ չունի։ Պետական ինչ-որ բան էր էլի, ստեղ այն մութ տարիներից սկսած առաջի տեղերն էր, որ թխվասկներ էին ընդունում։ Հա, սա էլիտար խանութ էր, ես ամեն մարդ չէր ստեղից կարում առնի թխվածք։ Ես բոլորից չէին ընդունում։ Եվ հանձնելն էլ, հա, հա, ընկերոջս ընտանիքը դրանով ապրեցին, կերասինկայի վրա ճաշ էին էփ, հա, թխվածք էին էփում։ Է, թխվածք ինչ ունեմ, ասա, է, ասա, խառնվել եմ իրար։ Սրանց պյանը վիշնյան աշատամով։ Այդ մի վաղթ հիմա ով գիտի։ Չէ, դես վերջերս էլ Ալիսոն պատվիրել էր, չէ։ Ստեղ։ Հա։ Յա։ Դտես, հա։ Բայց սա փոքր բակ է, հա, պաշտորեն, լնա ես է պատը։ Ես ինչ անդուր է։ Հա, սրանց աղպը ոնց են տանը։ Աղպամանը չէ երևան։ Բայց ինչ հաճելի լռություն է, չէ՞։ Նախագան մի բան գիտեր։
Են այն նաստրոյքեն, որ ընդեղիս տեսանք։ Հա։ Ես կողնա չէ անհասկանալի։ Ինչա։ Ես աստիճաներ են ինչ-որ բարձանում ես ու ինչ ես ընդեղ անում։ Երևի ես պատը չի եղել ժամանակին, ինչ-որ ճանապարհ եղել դեպի այն կողմ։ Կարծում ես։ Դե, ենթադրում եմ, չէ, համոզված չեմ։ Ամենայն դեպս պահկվոցի խաղալու համար հարմար է, ընդեղ վերևները պահկվել, բայց ուրիշ բան չեմ տենում։ Հենա անայդ, աղբամանը դրած է, ուրեմն գալիս են ստեղից, բայց ստեղ, ստեղ դալան է, անայդ է, հլարի։ Հա, էլի, շլագբաումա դրած, հա, մեքենաները տենց են մտնում, հա, ինչ լավ է։ Մենք վերևից որ նայում ենք սա ինք տեսնում, ես բակը չեր երևում։ Չէ, բակը չեր, ես որ մի քիչ են կողմից էր երևում։ Ես մի քիչ են կողմ որ գնացի, ստեղ նայեք խաղողի դարմաներ են դրել։ Ասենց շենք ա մի խոսքով, ես լրիվ փագա, հա։ Ես է դալոնը։ Մենք ասենց կարանք դուրս գանք։ Դալանից, չէ։ Ահա։ Ոնց էլ կանենք։ Ես ինչ բետոն են թափը այդ մարդ։ Ոնց էր նախնադարյան մարդու թափած լինի։ Այսենց գալիս են տուն։ Ես ինչ անհասկանալի բանա կպցրած շին թույլտվություն։ Այդ կարող է այդ նաստրոյկայի վերաբերելը։ Չեմ հասկանում ես էլ։ Հրավ։ Սենց բնականաբար թեմատիկայա, մատենադարանը, Մաշտոցը, բակորյունը ուրա։ Չկա։ Մաշտոցը ինչ-որ ծանոթ դեմք է, սենց դասախոս ունեինք մենք։ Ինչ վատ է նկարել բաց դեմքը, մի աչքը փոքր։ Դե հիմա։ Հան դուրս եկանք սենց տեղ։ Հիմա մենց տեղ էինք ուզում կանգնենք։ Վախեցանք չկարանանք շրջադարձ, բայց հես աստեղ հանգիստ կարայինք շրջադարձ անեինք։ Դալարնում, չէ։ Հա։ Ես էլ սենց բացահայտեցինք։ Մերակ շին թույլտվությունը չէ ասկացանք ինչի համար էր տված։ Դե տունը ուշադիր կկարդամ են գրածը, հիմա ավես չկար։ Ես ինչ աստեղ։ Դիմակ սրեի ինչ կնշանակի անա այդ էլի Վարսավիրանոցավ հրծնում են մեզ։ Հա չէ, Վարսավիրանոց չէր, չեն հրծնում։ Դիմա ծնոտային կլինիկա, քանի չեմ մոռացել, արագ ասեմ։ Մաշտոց 51 է շենքի հասցեն։ Սա չի շենքն այլ Մաշտոցի։ Պաստորեն, հա, կենդերից 51-ն է վերջինը։ Են մայթում զույքերն են երևի։ Անայդ։ Լսում եմ, Արմեն։ Են բակը եթե գնանք, այդ կարա շատ երկար տևի։ Արի այդ մի ուրիշ օրվա վրա թողենք այդ բակը։ Այս մեքենաները ինձ համար հանելուկ մնաց, ինչի ասենց քանակ, ու հաշվի առ մեզ էլ էս խցանումը պետք է անցնել։ Արի նստենք գնանք։ Այդ խցանումը մենք շատ երկար կանգնենք աչքիս։ Ինչ անենք, վերտալուտ չունենք։ Հա, այն մեկն է Պոնչիկանոցն, ովոր չգիտի։ Grand Candy։ Այո, Grand Candy։ Դե գնացինք, մնացածը մեքենայից։ Այ, մայր Հայաստանը նայեք, ընդեղից։
հետևում է սիկ։ Կամի սկսեց։ Հա։ Փախնելու տեղ էլ չկա էս խցանումից։ Ուզենք չուզենք։ Այսին չենքա։ Յուրանոց էր ոնց որ, չէ՞։ Յուրան ամնային դպս։ Հա, մի ողթա պորժը հանդրակացորան էր։ Հիմա նկատի ունեմ։ Ինչոր հայտնի բրենդ էլ ասեց Յուրանոցի։ Յուրան։ Հա։ Նայրի մինչև հասանք։ Լենչ լավ լուսավոր շենքա, չէ՞։ Ոհ, գնացինք։ Հեսա Իսակյան, չէ, կարմիր տվեց։ Բայց բոլոր դեպքերում շուտ պրծանք խցանումից։ Հա, այդքան սարսափելի չէր, ինչքան պատկերացնում էինք։ Իսահակյան Մաշտոց, Խաչմերուկ։ Այս կինոնայրի մուտքը։ Այ, Անայդան հենց նոր Facebook-ում կարդաց Արկադի Տեր Թատևոսյան նամահացը, Կամանդոսը։ Դավիթը դրել է իր հին հաղորդումը ամսի։ Հա, Դավիթենք մոտ է եղել են։ 17-ին, այո, սեպտեմբեր ամսին։ Դե Դավիթի էջից էլ իմացանք։ Ալիսան էլ ա դրել։ Աստված հոգին լուսավորի։ Հա։ Շատ լավ մարդեր էր, շատ էի հավանում։ Այս պատերազմի առաջի օրը, երբ որ Ալիսան Դիլիջանում էր այնտեղ սիմպոզիումի, հանդիպեց իրան այնտեղ կնոջ հետ, ու նենց հիացած էր, մամ ասում է, նենց համեստ մարդ էր։ Չէ, լավ մարդ էր շատ։ Ասում է, կանգնեց, երկար նայեց, ժպտաց ու գնաց։ Մենք հարսանիքում է մի անգամ հանդիպեցինք, հիշում ես։ Հարսանիքում, այո, մեր հարևանների աղջիկը։ Շատ համեստ, հաճելի մարդ էր։ Աստված հոգին լուսավորի։ Այո։ Մոսկովյանի վրա ենք։ Կարծում եմ գնանք տուն, անա այդ արդեն։ Հա։ Հա։ Մենք մի բան էլ պետք է անենք, բայց երևի արդեն լավ ծիրանաց աղկել։ Այդքան հին ծիրանը, հա։ Ծառը։ Ես էլ ուսանող վախտ էի լուսանկարում այդ ծառը։ Միանգամ էլ լուսանկարը Աշոտ այդ տարանք ավանգարդ թերթում տպեցին։ Ահա։ Ջրի հետ նկարել էինք, ֆոտո էտյուդ էր կոչվում այն ժամանակ, թերթում տպում էին։ Տերյանով բարձանանք։ Լավ օրերը սկսվեցին Երևանի։ Այն որ միշտ ասում էի, եթե կարակ գարնան եկեք ու աշնանը, որ սենց լավ եղանակներին հանդիպեք, վայելեք։ Ապրիլի կեսերից շատ լավ կլինի, մայիսը։ Այսօր ինչ վատա որ հիմա ստեղելն էին մերոնք։ Այսօր բոլորը։ Եվ սեպտեմբեր, հոկտեմբեր։ Այո։ Տեղ փոխեցին, փոխեցին, հա, վերջը կոֆե։ Թերթի բուտկա էր, հետո ուրիշ բան էր, հետո ուրիշ բան էր, ես դեպի կինոնայրի։ Սկսա դեպի Կորյուն փողոց։ Այո,
հիշմեք չէ, աշակերտը որ կար, նոր մոտնեինք. Ես շենքն էլ եմ շատ հավանում ես. Հա, լավն է, տպարանի շենք էր մի վախտ. Արխիվն էլ էր էստեղ. Ներքևը չէ, ոնց էր? Հետո գրաս Ժանան, Նորայրի կինը, Կարգանյան, էստեղ էր աշխատում. Ես էլ էդ բիզնես կենտրոնը, Ցիտադել. Են շենքերը տենց էլ տեղը չբերեցի, որ դեղ են հետ երիտասարդական պալատի հետևը, որ երևում է։ Փողոցը թե ռայոնը, դե ռայոնը Զեյթունում է։ Հա չէ, Զեյթունա։ Ինչն է սիրում ասել, հա չէ։ Գնացինք։ Ես էլ բժշկական ուսանարանի շենքը, հետո դառնում եմ Մյասնիկյան գրադարան։ Ձախից պոլիտեխնիկ։ Մեքենա։ Ստուդի կորպուսն է, մեքենա շինարարական, հա՞։ Ուստի արդեն մռոս է։ Մաշինաստրոյից։ Մեխ մաշինը։ Հա, մեխանիկա մաշինաստրոյ։ Սա կենտրոնական կորպուսն է։ Քիմիական։ Արդեն ոնց էր պոլիտեխնիկում սովորած լնես, այդ։ Այդքան ասինք, ես էլ գյուղ ինստիտուտն է։ Ստեղ հլը ոչ մի բան չեն կառուցել, նախագիծ կպցրած չի, էն ինչ շուխուր։ Սրանց մոտ գրած էր հողային աշխատանքների թույլատրություն։ Ուստեղ հրաժեշտ ենք Խաչատուր Աբովյանի հորձանի մոտ։ Լավ մնաք։ Ստեսցյուն ձեզ։ Ստեսցյուն ձեզ։ Ես հետաքրքիր է բացա ժողովրդական արվեստի թանգարանը։